Մեզ ինչպիսի՞ ղեկավար է պետք՝ ուժեղ, կամային, որի հետ հաշվի նստեն թշնամիները, բարի, հոգատար, ժողովրդի հոգսերով ապրող, ղեկավար, որ ժողովուրդը սիրի, թե իր գործն անի, որ ժողովուրդը լավ, խաղաղ ապրի։ Մեզ պետք է ժողովրդի մասին մտածող ղեկավարություն։ Բան, Փաշինյան։ Փաշինյան, էլ ճանաչում եմ, չգիտեմ, չէ՞։ Իսկ մեզ ինչ տեսակ ղեկավար է պետք։ Ազնիվ, ազնիվ ղեկավար։ Այսինքն ինչ եք կարծում, Փաշինյանը ազնիվ չի։ Արդար էլի, էլի ամեն ինչ արդար է, տենց։ Ուժեղ։ Ինչով ուժեղ։ Ստալինի նման։ Մեկը մեկի վատություն են անում, մեկը մեկի ոտի տակ են քանդում, սենց պետություն չի դառնա, սենց էլ ազգ չէ։ Մենք մենք նույն մարդիկ ենք, բոլորս։ Այնպիսի ղեկավար, որ կանգնած լինի գյուղացու կողքին, սահմանում։ Այս իշխանությունից էլ ոչ մի ակնկալիք չենք սպասում։ Ինչ եք կարծում, Փաշինյանը կարո՞ղ է իրական խաղաղություն բերել։ Նայած թե Ամերիկան ինչ կեցվածք ընդունի այս տարածաշրջանում, ինչն է իրան նպատակը, ինչ ա ուզում, արդյոք շատ նուրբ հարց է դա, հա։ Բայց խաղաղություն, ուրիշ խաղաղություն չէ, խեղճ կտրեմ։ Սուտի պեն է խաղաղությունը։ Մի եթե ուզեն կարան բերեն։ Ուզում ա Թրամփը լինի, ուզում ա Պուտինը, ով ուզում ա լինի։